Հրեշտակ իմ արդկան է, մարմնադես իլ կերովպ է, անխարն իպրև զոտ, մակուր որբես լույս, անշաղաղ ըստմանության արուսեգին պարսրության, կերազանց կանսվնագություն անգոխելին սրպությանց, անաղդ մակրություն, անարատ սրպություն։ Ինչ կնշանագե անարատ հղություն, և երբ անիգա բաշտոնաբես հաստատվեցավ գաթողիկ է եկեղեցվո մեջ։ 8 դեկտեմբեր 1854-ին Բիոս 9-րդ սրբազան քահանայապետը հրճագեց անարատ հղության վարտապետությունը։ Երկար տարերու ժողովրդական չերմերանդ և աստվածաբանական ուսումնասիրությունները ու վեճերը ետք։ Ճիշտ է, որ Մարիամի անարատ հղությունը առանց սկսպական մեղքի անոր ծնունդի համոզումը եկեղեցվո մեջ 5 տարերեն իսկ գոյություն ուներ։ Արտարև վերոնշյալ Գրիգոր Նարեկացիի աղոթքեն իսկ գեզրագացնենք, թե Սուրբին համաձայն դիրամայրը հայտնված է միշտ անաղդ անպծությամբ, հրեշտակային անարադությամբ, և այս նախքան իր աստվածամայրությունը, մանավանդ թե արժանացած է աստվածամայրության իր անարադությամբ, ինչպես կբացատրե Ներսես Տեր Ներսեսյան արքեպիսկոպոսը։ Գաթողիկե եկեղեցվո քրիստոնյականին մեջ նաև գգարտանք, Աստված ընդրեց Մարիամը իր որդիին որպես մայր։ Այսպիսի առաքելություն մը իրականացնելու համար էր, որ անոր հղությունը անարադ էր։ Այս ներքին ու արդակին իրավիճակն է զոր կգոչենք անարատ հղություն, լի սրբությամբ ու կեղեցկությամբ։ Անիգա ընդրված է աստվածային սիրով և օժտված շնորհքով, որուն հետ միասին մենք ալ գգազմենք Մարիամի որդիին, Հիսուսի Քրիստոսի խորհրդական մարմինը։ Ուստի գանչված ենք լալու մաքուր, ամպից, առանց գնջիրի կամ նման բանի, բոլորովին սուրբ և անարատ։